Տիկին Սարգսյան, այստեղ հիմնավորումների մեջ նշված է, որ սննդամթերքի անվտանգության վերահսկողության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը մշակվել է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հաճախ պեստիցիդներ կամ ագրոքիմիկատներ արտադրող ընկերությունները, մասնավորաբար եվրոպական, ամերիկյան, ճապոնական և այլ առաջավոր պետություններում արտադրված կամ գրանցված արտադրանքը ստուգում և գրանցում է հեղինակավոր և մասնագիտական միջազգային ինստիտուտների կողմից, որոնց դեպքում Հայաստանի Հանրապետության ներպետական գործող բարդ ընթացակարգերով պեստիցիդների կամ ագրոքիմիկատների կրկնակի փորձաքննության արդյունքում դրանց ներմուծումը նպատակահարմար և արդյունավետ վարչարական գործիք չէ։ Ուստի նախատեսված նախագծի երկրորդ կետով նախատեսված է իրավական մեխանիզմներ, ըստ որոնց Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված ցանկում ներառված երկրներում արտադրված կամ գրանցված պեստիցիդներն ու ագրոքիմիկատները Հայաստանի Հանրապետություն ներմուծվեն առանց փորձաքննության։ Հարցս հետևյալն է. Ամենայն հարգանքով բոլոր այն առաջադեմ երկրների, որոնք որ արտադրում են, բայց Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է, ունի իր յուրահատկությունները եւ այլ եւ այլ, ես շատ երկար չեմ ուզում խոսել դրա մասին, ազգային անվտանգության եւ այլ նկատառումների հաշվի առնելով, ինչա նշանակում, եթե առաջադեմ պետությունն է, ուրեմն այնտեղի եղածը հիմ կարա հանդիսանա, այսինքն միչեւ հիմա գործող են մեխանիզմները, որ եղել են, որնա խնդիրը, ինչ խնդիրներ առաջացրել, ինչ նա պատճառ դարձել, որ սա փոփոխվել է, կամ արդյոք դուք այստեղ ռիսկեր չեք տեսնում, որ նման փոփոխության դեպքում կարող են բավականին խնդիրներ առաջանալ։ Ես հարցի խնդրում եմ պատասխանեք, արձագանքից հետո ես կասեմ։ Խնդրեմ, Տիկին Սարգսյան։ Բարոյական, պարոն Դանելյան, ինչպես նշեցիք, երկու ընթացակարգ է նախագծով ներկայացվել, ընդհանուր ընթացակարգը, որ նստեյության գործող ընթացակարգն է որոշակի խմբագրումներով, և պարզեցված ընթացակարգը, որի դեպքում երկրների ցանկը սահմանում է կառավարությունը, այսինքն լիազորությունը տրվում է կառավարությանը սահմանելու, այստեղ մենք պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ այն երկրները, որոնք որ կսահմանվեն, դրանք խիստ պահանջներ են ներկայացնում արտադրանքի, արտադրության, ունեն համապատասխան լաբորատոր կարողություններ և իրականացնում են փորձաքնություններ դրանց վերաբերյալ, բացի այդ, իրենք բազմակողմանի ուսումնասիրություններ են իրականացնում, ինչպես մարդկանց առողջության, այնպես էլ շրջակա միջավայրի ազդեցության վրա, որի հնարավորությունը մեր Հանրապետությունը տվյալ պահին չունի։ Ես ուզում եմ այն հարցի պատասխանը ստանալ, մինչև հիմա ոնց է կատարվել դա Հայաստանի Հանրապետությունում, ինչ խնդիրներ ա եղել, ինչ ռիսկեր ա եղել, ինչ պրոբլեմներ ա եղել, որ հիմա փոխվում ա, և ինչ ենք սրանից հետո ստանալու։ Այդ հարցի պատասխանները ես չեմ ստանում, խնդրում եմ այդ հարցին պատասխանեք, ուրենք ենք բերել, պետք է հասկանանք ինչ նախանգարել ու հիմա ինչ ենք անում, որ այդ խնդիրները, սուվերեն պետություն են, ես կարծում եմ, որ կարա և բազմաթիվ ռիսկեր էլ լինի, ինչ անենք, որ ասենք առաջադեմ պետությունը ասենք ու ստեղ ոչ մի բան չանենք, սկզբունքով կարանք լուծարենք, վերջացնի գնա, ասենք այնտեղ անցնում այլ առաջադեմ պետություններով։ Խնդրեմ, Տիկին Սարգսյան։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, ինչպես նշեցի, այդ երկրներում խիստ պահանջներ են դրված արտադրությանը և ներմուծման ժամանակ կրկնակի փորձաքնության անհրաժեշտությունը բացակայում է, քանի որ այդպիսի բարդ ընթացակարգերով են գրանցվում իրենց մոտ։ Իսկ տվյալ երկրների մասով ուսումնասիրություններ են իրականացվում, որոնք որ ունեն բարդ ընթացակարգեր կամ ստանդարտներ բարձր, որոնց վերաբերյալ մեզ մոտ չկան անգամ կարողություններ ստուգելու իրենց կողմից իրականացված փորձաքնության արդյունքները կամ կասկածի տակ դնելու։